Հայկական արտադրության անձրևաբեր ամպերը կճայթեն արաբական երկնքում։ Երևանյան ընկերություններից մեկը բարձր տեխնոլոգիայով անձրևի խթանման համակարգ է մշակել։ Արաբական Էմիրություններում հետաքրքրված են 60-ական իոնների գեներացման եւ հարվածային ալիքների ազդեցությամբ ուրեմն ստեղծվում են մոտ 10 ժամվա ընթացքում ստեղծվում են ամպեր, որոնք հետո դառնում են անձրևաբեր։ Մեկ այլ ընկերություն մտադիր է հայկական միրգն ու բանջարեղենը հասցնել Աբու Դաբի։ Տնորեն Վահե Գևորքյանն ասում է, մեծ շուկա է բարձր գնողունակությամբ։ Միրգ ու բանջարեղեն վերամշակող իր ընկերությունը արտահանման պայմանավորվածություն ունի։ Գործարան ունենք, որը որ արտահանման ուրեմն նպատակով պատրաստում է եւ մուրաբաներ, եւ չերեր, եւ հյութեր, եւ այդ բոլորի կարիքը այդ շուկայում կա, ուղղակի պետք է ճիշտ աշխատել եւ ճիշտ գործընկեր գտնել եւ նաեւ ճիշտ մարքեթինգ անել այնտեղ։ Սյունիք ազատ տնտեսական գոտու նախագիծը կառավարությունը ներկայացվել ներդրումներ ներգրավելու նպատակով։ Հիմնական խնդիրը կարում է նրանում հարևան երկրների հետ, այդ թվում արաբական, Իրանի իսլամական հանրապետության հետ արդյունաբերական ենթակառուցվածքների ձևավորման։ Մաքսային վիճակագրության տվյալներով Հայաստանից արաբական Էմիրություններ են արտահանում ադամանդ, սև և գունավոր մետաղների ջարդոն, էլեկտրական սարքեր, շինարարական հավաքովի կոնստրուկցիաներ, քարեր, մարմնամարզական գործիքներ և այլն։ Միացյալ Էմիրություններից Հայաստան ներմուծվում է մարգարիտ, թանկարժեք քարեր, ջերուցման սարքեր, սառնարան, հաշվիչ դրամարկղային մեքենաներ, կահույք և այլն։ Ընդհանուր առմամբ առևտրաշրջանառությունը դինամիկ աճում է։ Եթե 2009-ին 37 միլիոն դոլարի սահմանում էր, այժմ 77.5 միլիոնի է հասել։ Արտահանումը 9.5 միլիոն դոլարի է, ներմուծումը ավելի քան 68 միլիոնի։ Հայաստանը մոտ ժամանակներս պատրաստվում է միանալ Ռուսաստանի, Բելարուսի և Ղազախստանի կողմից ստեղծված մաքսային միությանը։ Այդ դեպքում Հայաստանում արտադրված ապրանքը առանց խոչընդոտների կարող է մուտք գործել այդ երկրների շուկաներ, որը գործարարների համար նոր հեռանկարներ է բացում։ Մեր պետությունը ամեն ինչ անում է, որպեսզի զարգացնի Հայաստանի հետ հարաբերությունները։ Զբոսաշրջության, կրթության, առողջապահության ոլորտներում ներդրումային մեծ հնարավորություններ կան։ Հայաստանի ու Աբու Դաբիի առևտրաարդյունաբերական պալատները փոխմբռնման հուշագիր ստորագրեցին փոխադարձ ներդրումները խթանելու նպատակով։ Աննա Բալյան, Հայր Փի Միքայելյան, ժամը լրատվական։